Այսօր հրապարակեցինք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության էթիկայի կանոնագիրքը, որը մեր արժեքների սեղմագիրն է և որը ներառում է վարվելակերպի այն կանոնները, որոնց մենք ինքներս որոշել ենք հետևել և որոնցով իսկ որոշել ենք ինքներս մեզ սահմանափակել։ Եվ այս կանոնները ներառում են ազնվությունը, պարկեշտությունը, թափանցիկությունը, շահերի բախման բացառումը, բռնության բացառումը, պարկեշտությունը և համեստությունը սոցիալական ցանցերում, հարգալից և արժանապատիվ վերաբերմունքը բոլորի հանդեպ, քաղաքացիների, կուսակցականների, քաղաքական հակառակորդների հանդեպ և այսպես շարունակ։ Եվ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է, և եթե մենք ուզում ենք ունենալ ավելի համերաշխ հանրություն, եթե ուզում ենք ունենալ ավելի բարեկիրթ քաղաքական բանավեճ, եթե ուզում ենք բացառել հայհոյախոսությունը, զազրախոսությունը քաղաքականության մեջ, ճիշտ կլինի, որ մյուս կուսակցությունները նույնպես մշակեն և ընդունեն սեփական էթիկայի կանոնագրքեր, ասեմ ավելին, երևի ճիշտ կլինի լրատվամիջոցներն էլ ընդունեն էթիկայի կանոնագրքեր և իրենք իրենց սահմանափակեն, բառիս լավ իմաստով, այսինքն իրենք իրենց սահմանափակեն բարեկրթության և պարկեշտության և թափանցիկության շրջանակներում, և հույս ունեմ, որ սա վարակիչ կլինի այլ քաղաքական կուսակցությունների և լրատվամիջոցների համար։ Լավ եղեք։